Ան մասին խոսել, որքանով ենք կարևոր վիզայի հետ այս գործակցությունը եւ ինչ կտապանքին նաեւ սպորտի տեսանկյունից, նաեւ Unisport ակումբի տեսանկյունից. Ուզում եմ նշել, որ արդեն 23 տարին է, ինչ Unibank-ը համագործակցում է վիզավճարային համակարգի հետ, դա երկար տարիների ոչ միայն համագործակցության, նաեւ ընկերության ճանապարհ է։ Եվ մենք մշտապես ունեցել ենք նոր գործիքներ, նոր ծառայություններ, որոնք մեր հաճախորդներին, ինչպես նշեցի, բացի նրանից, որ հեշտացրել են իրենց կյանքը, տվել են դրանց լրացուցիչ հնարավորություններ, այլև ինչպես ճիշտ ձևակերպեմ, իրենց նոր հեռանկարներ են տվել, տվել են իրենց նոր տեխնոլոգիաներ, նշեցի Google Pay, Apple Pay, Visa Direct, Visa Concierge, նոր ծառայություններ, որոնք մեր քաղաքապաններին, մեր հաճախորդներին թույլ են տալիս քայլել աշխարհի հետ համահունչ, ունենալ բոլոր այն ծառայությունները, որ ունեն իրենց, գիտեմ, ճապոնացի, ամերիկացի հաճախորդները ցանկացած այլ բանկում, եւ մենք Հայաստանում դրանով շատ ուղարտանում ենք, որ կարողանանք բոլոր ժամանակակից ծառայությունները, որոնք վճարային համակարգերի կողմից ստեղծում են, արագ ներդնել նաև Հայաստանում։ Այդ համագործակցության հիմնական արդյունքը հենց դա է, որ մեր հաճախորդները աշխարհի հետ համահունչ են կայանում։ Ձեր քանի 100,000 երրորդ հաճախորդից քանի 1,000-ն է քարտապան ու քանիսը վիզա։ Ինչպես նշեցի, 380,000 հաճախորդից ավելի քան 200,000 քարտապաններ են, ակտիվ քարտապանների մասին ենք խոսում, իսկ վիզա քարտերի թողարկումը ախում եմ խապել, բայց ակնհայտորեն 100,000-ից ավել է, 50%-ից ավել է վիզա քարտերի, մնացած ավել այլ վճարային համակարգերի։